է շատ կիրառելի, հասավ նաև Հրանտ Բագրատյանին։ Ծանոթ է գործին, այդ հայտարարությանը, որին վերագրվել է բռնության կոչ, այսպես եզրույթը, և ինչ դիտարկումներ ունեք։ Դե առանց ժպիտի շատ դժվար է այս ամենը մեկնաբանել, բայց ամեն դեպքում փորձեմ։ Ոչ մի զարմանալի բան չկա, պարոն Բագրատյանի պարագայում կրկնակի խնդիր ունեն իրենք, իրենք չեն սիրում հայրենասեր մարդկանց, ապտում են հայրենասեր մարդկանց և ապտում են խելացի մարդկանց։ Այստեղ կրկնակի իրանց համար ճակերտների մեջ հանցակազմ կա, հերթական ինչ-որ ֆարսն է, ուղղակի մարդկանց նյարդերին փորձել ազդել, մարդկանց ժամանակը փորձել ծախսել, մի երկրում, որտեղ կա հստակ 50-ից ավել շուրջ 50 քաղաքական բանդարկյալ, նման օրինակ դրսևորումները զարմանալի չեն, բացարձակ զարմանալի չի նաև այն, որ այստեղ գալու ճանապարհին նաև ես ստացա քնչականից հարցակնության հրավեր, նույն հոդվածով բռնության կոչի, ենթադրում եմ, որ վերաբերվում ազգային ժողովում իմ ունեցած ելույթին, կանչի հետ կապված, մի խոսքով փորձում են զբաղացնել մեզ նմանօրինակ ծիծաղալի գործերով, դրան բացի ժպիտից այլ արձագանք ես չունեմ, ճիշտ ես զբաղեցնել, թե սա նաև մյուսներին վախեցնելու գործ։ Իհարկե, բայց հաշվարկը շատ հիմար հաշվարկ է, որովհետև հայրենասերների մեջ ոչ մեկ ոչ քրեական գործից է վախենալու, ոչ ինչ-որ հարցակնություններից, ոչ ինչ-որ բանից, Արցախ կորցրած, հայրենիքը վտանգված վիճակում, օրհասական վիճակում, դժվար էլի մեզ հետաքրքրել նման օրինակ դրսևորումները։ Իհարկե իրենց հաշվարկը, իրենք իրենց արշինով են մարդկանց չափում, քանով իրենք մահու չափ վախում են ամեն ինչից, հույս ունեն, որ մեր վրա էլ նման բաներով ազդել կլինի, ես վստահ եմ թե պարոն Բագրատյանի և թե մյուս քաղաքական հալածանքների ենթարկվող մեր գործընկերների, քաղաքական բանտարկյալների պարագայում սա ոչ մի պայքարից ետ կանգնելու հետևանք ունենալ չի կարող։ Առնչվող դրվագի առնչությամբ պաստորեն ստացվում է, որ նույնիսկ հայտարարությունները, որոնք չեն անցնում, չեն հատում կարմիր գծերը, թիրախավորվում են, այդքան ուշադիր են դրանք, և պաստորեն իրենք ուշի ուշով հետևում են ձեր խոսքին, այդպես է ստացվում։ Իհարկե ուշի ուշով հետևում են, երբեմն թուղթ ու գրիչով, բայց իրանց և պետությանը շատ ավելի շատ օգուտ կլներ, եթե թուղթ ու գրիչով հետևելու արդյունքում հետևություններ անեին, ու իրենց քաղաքականությունները դրա հիման վրա փոփոխություններ անեին, այլ ոչ թե ասացներիս մեջ փորձեին գտնել, թե ինչի հետ կապված են գործ հարուցելու, դա ինձ բացարձակ չի անհանգստացնում, նույն համար ծիծաղելու է։ Շնորհակալ եմ։